Պարտավորությունը, որ մենք վերադարձել ենք 91 թվական եւ նմանատիպ վերջնագրեր նաեւ այն ժամանակվա ադրբեջանական ՊՍՀ կողմից են ներկայացում, սակայն թե արցախահայության սեփական երկրում սեփական կյանքը տնօրինելու կամքը, թե համառությունը, ճիշտ թվեցի, որ նման վերջնագրերը որևէ ազդեցություն չեն կարող ունենալ, եթե կա ժողովրդի կամքը պայքարելու եւ պահպանելու այն, ինչը պատմականորեն իրավունքի ուժով իրենց է պատկանում։ Գիտեք, ես համաձայն չեմ, որ արցախահայությունը հոգեբանորեն ընկճված է, այո, դժվար է, իհարկե շրջափակումը իր բացասական ազդեցությունն է գործում, նաև Հայաստանի իշխանական շրջանակներից մշտապես կրախուսվող զիջողականության և հանձնվողականության միտումները նույնպես անարդյունք բնական է չեն մնում, սակայն դա կարծում եմ, որ արցախահայության մեծամասնության մեջ ավելի առաջացնում է պայքարելու և չհանձնվելու միտումը, որովհետև իրենք գիտեն, որ ցանկացած հանձնվողականություն դա ուղիղ ճանապարհ է դեպի իրենց ցեղասպանությունը, իսկ դրանից հետո արդեն նույն ճակատագրին է արժանանալու Հայաստանը իր տարբեր տարածքներով։ Եվ իմ, այսպես ասած, ես առաջարկ հրապարակայում չեմ կարողանել արցախահայությանը, ես իսկ նման իրավունք չեմ վերապահում, բայց կարող եմ հորդորել իրենց դասեր քաղել պատմությունից և հասկանալ, որ որևէ պետություն, որևէ ժողովուրդ չի կարող պարտադրել մեկ ուրիշին մի բան, եթե այդ ժողովուրդը չի ցանկանում դրան հետևել, ինչքան էլ որ դժվար լինեն պայմանները։ Տիգին Աղաջանյան, հիմա եթե նույնիսկ Արցախում 120,000 բնակչությունը դուրս գա փողոց, դա ինչ դեր կխաղա ձեզ։ Գիտեք, դա ևս մեկ անգամ կհավաստի, որ իրենք բացարձակ ցանկություն չունեն նման ենթարկվելու նման վերջնագրային ցեղասպանական քաղաքականության առաջնորդվող ադրբեջանի իշխանությունների պահանջներին, սակայն միայն փողոց դուրս գալով չէ, նրանք համախմբված կերպով եւ պետք է պատրաստ լինեն իրոք պայքարելու բոլոր ոլորտներում բոլոր հնարավորություններով, ինչ որ ձեռքի տակ կա, իսկ պայքարող մարդուն միշտ աջակցություն է գալիս։ Դեռևս մենք 90-ականներին ապացուցել ենք, որ միշտ չէ, որ զենքը եւ պարտադրանքը կարող են արդյունքի հասնել։ Կարծում եմ առաջի արցախյան պատերազմին մասնակցած շատերը կարող են բազում վկայություններ տալ, թե ինչից են սկսել եւ ի վերջո ինչով է ավարտվել այդ պատերազմը, ինչ տեխնիկական եւ ռազմական ռեսուրսներից են սկսել եւ ինչով է ավարտվել։